Բարձր ցայերի հայրենակիցներ, ուղի եթերում նույնատապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 8189765321 եւ հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր նույնատապանի տաղավարին հյուրն կալել եմ զինվորած իշխանած հասարակական կազմակերպության հիմնադիր Սիլվա Բերբերյանին եւ 44-օրյա պատերազմի մասնակից Վաչագան Շաքարյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Շնորհակալ եմ, որ մեր տաղավարում Varum ec. Mengnipes. Տիկին Սիլվի Փաստորեն, պատերազմից հետո դուք Միացյալ Նահանգներից տեղափոխվեցիք Հայաստան եւ փորձեցիք այստեղ ձեր բարեգործական գործունեությամբ օգտակար լինել մեր վիրավոր տղաներին։ Մի քանի ծրագրերի նախաձեռնություններ կազմակերպեցիք։ Հիմա փորձենք հասկանալ, ինչու այսօր զինվորած իշխանացք, որովհետեւ ձեր նախաձեռնությունների հիմնականում բարեգործական եւ փորձում եք ինքնուրույն ինչ-որ ձևով փոքրիկ միջոցառումների ծրագրերի շնորհիվ օգտակար լինել զինվորներին, բայց եթե հասարակական կազմակերպություն, դա արդեն նշանակում է, որ դժվարությունների եք հանդիպել եւ որոշել եք փոխել ձևաչափը, որպեսզի կարողանաք ավելի օգտակար լինել։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, Մերի ջան, ուրեմն առաջ կոչվում էր Զարթոն 44, ուղղակի նախաձեռնող խումբ, ոնց որ բոլոր մեր մյուս հայրենակիցները, ես էլ փորձեցի իմ ուժերի չափով օգտակար լինել մեր տղաներին, ու հիմնական նպատակս ես միշտ դեմ եմ եղել, որ ասենք թեև այդ ժամանակ դա արդարացված էր, որ ֆինանսական օգնություն էր տրվում կամ սննդային օգնություն էր տրվում, բայց ես մտածեցի, որ դրա ժամանակը կանցնի եւ պետքա կայուն գործ սկսել մեր տղաների համար։ Եվ իրոք կարողացանք ստեղծել, արդեն 8 հատ փոքր բիզնես ենք ստեղծել, որոնց մասին մի փոքր կանդրադառնամ, բայց դա էլ ոնց որ մենք հանդիպեցինք դժվարությունների, փորձ ձեռք բերեցինք, ոնց աշխատենք եւ ոնց չէ, եւ հիմնական միտքը արդեն գալիս էր նրան, որ պետքա կազմակերպված ինչ-որ կառույց լինի, եւ որոշեցի, քանի որ հետո առիթ ունեցա ծանոթանալու անձամբ զինվորների հետ եւ ինչ առիթ հանդիսացավ, ես որոշեցի մի որոշ ժամանակ այդ բիզնեսների բացումը փոխարինել ուսման ծրագրերով։ Եվ առաջինը դա Արեն Մեհրաբյանը, մեր զոհված Արենի ծնողները դա բացել էին եւ ուզում էին տղաներին ուսման ծրագրերով 3D մոդելավորում եւ ծրագրավորման դասընթացներ կազմակերպել, եւ ես նախաձեռնեցի, որ Արարատի մարզն է դե, քանի որ առաջինի փորձը ընդեղ էր, եւ Արարատի մարզից սկզբում 12 երիտասարդներ, հետո քչացան մինչև 5 երիտասարդներ, որոնցից մեկը Վաճագաննա մեր, իրանք ավարտեցին ու շատ լավ ավարտեցին ծրագիրը, եւ արդեն հարց առաջացավ, որ պետք է աշխատանքի իրանց տեղավորենք, որովհետեւ իմ ամբողջ միտքը նա էր, որ պետքա տղաները մտնեն ուսման ծրագրերի մեջ։ Իրանք բոլորն էլ սովորում են համալսարանում, ոմանք արդեն ավարտել են, եւ պետքա իրանք արդեն մերվեն այդ մեծ աշխարհի հետ։ Ու շատ սկզբում ֆինանսական դժվարություններ էր, հետո տղաներին ամեն մարզից, ամեն գյուղից պետք է մեքենան գնար, վերցներ, բոլոր խոչընդոտները հաղթահարեցինք, բայց ամենամեծ խոչընդոտը եւ իմ վախը նա էր, որ ես մտածում եմ իրանց հույսերը հուսախաբ չանեմ։ Ու հիմա մենք սկսել ենք տղաների հետ գնալ տարբեր կազմակերպություններ, պայքարում ենք, ու ասի տղաներ, եթե այդպես արդեն մենք ոնց որ մի թիմ ենք դարձել, եկեք հիմնեմ ես կազմակերպություն, որոնք եւ իրանք էլ պետք է մասնակից լինեն, եւ մի փոքր եթե ժամանակ կա ես ներկայացնեմ, ուրեմն ինչու զինվորած իշխանած, Մերի ջան, զինվորածը դե մեր տղաներն են, որը հետո մենք իշխանած պարն ենք ուզում հարսանիքների ժամանակ բեմադրենք եւ ասեմ, որ մենք այդ ծրագրից հետ չենք կանգնել, պարզապես պետք է կամած կամած մեր աշխատանքներով մենք մեր հայրենակիցների եւ հավատը եւ վստահությունը վերականգնենք եւ հասնենք այդ ծրագրին։ Այսինքն ամբողջ մեր միտքը հասարակության մեջ, ոնց որ հիմա շատ ենք խոսում, որ հասարակությունը ունի կրթվելու, ինքնակրթվելու եւ նոր արժեքների բերելու, եւ մեր տղաները կլինեն այդ արժեքները բերողը։ Ինչու համար հենց մեր տղաները, մեր զինվորները, որտեւ իրանք զինվորական ծառայության ժամանակ ունենում են մի սկզբունք իմ ընկերոջ համար։ Իրանք ընկերոջ համար պատրաստ են եղել, եւ գիտենք շատ դեպքեր, որ ընկերոջը փրկելիս զովել է, վիրավորում է ստացել, այսինքն ամենամեծ կրողը
հոգու մեջ այդ արժեքների մեր զինվորներն են, այն մարդիկ, որոնք այդ պատերազմով անցել են, եւ ինչու օրինակ բժիշկները, բժիշկներն են, ոնց որ դարձան այն մյուս երկրորդ հենակետը մեր հասարակության մեջ, որ իրանք տվեցին հերոսական կերպարներ, ուրեմն մեր տղաները բերելու են այդ կերպարները Մերի ջան, այս մեր հասարակության մեջ, եւ իրոք օրինակ ես մի երկու օր առաջ Վաչագանի հետ խոսում եմ, ասում եմ Վաչագան, դե այստեղ չստացվեց մեր աշխատան գտնելը, եկեք փոխենք ուղղվածությունը, ասեց, չէ, Արայիկը եւ Արմենը եւ տղաները սիրում են այս մասնագիտությունը, մենք պետք է պայքարենք, ես պետք է գնամ պայքարեմ իրանց համար, ու ամենամեծ օրինակը դա է։ Տիկին Սիլվիա, ասում եք պայքարեք, ինչ որտեղ մի փոքր էլ կարծես թե ամոթ է տղաների պարագայում, որ ասում ենք պայքարենք, մենք չպետք է պայքարենք, տղաների համար ամեն ինչ պետք է հասանելի լինի։ Այո, շատ ճիշտ եք, բայց կան մի քիչ, ասենք, մեր 30 տարիների մոտեցումը, մարդկային ձևերը, աշխատանքները ստիպում են, որ մենք ասենք, մենք պետք է պայքարենք, եւ այդ մենք պետք է պայքարենք այդ վատ սովորությունների դեմ, եւ այո, երբեմն մեր իրավունքները շատ անգամ մենք պայքարի միջոցով պետք է ձեռք բերենք, եւ ամեն ինչ կյանքում պայքարի միջոցով է ձեռք բերվում, երբեք հաղթանակները ոչինչ հենց այնպես չի տրվում, պետք է ընտրենք այդ ճանապարհը, և տղաները պատրաստ են դրան։ Հիմա խոսենք արդեն Վաչագանի հետ, Վաչագան, փաստորեն պատերազմի ժամանակ եղել եք ժամկետային զինծառայող, մի փոքր ներկայացրեք, որտեղ եք եղել, ինչ պայմաններում է եղել, և պատերազմից հետո ընկերներ եք կորցրել, բնականաբար, մի փոքր սրա մասին խոսենք, որից հետո արդեն ծրագրի հետ կապված հարցերը կքննարկենք։ Ես ծառայել եմ Ասկերանի զորամասում, պատերազմի ժամանակ եղել եմ ուսումնական գումարտակում որպես սերժանտ, պատերազմի առաջին օրերից եղել ենք երկրորդ գծում, թիկունքային աշխատանքներ ենք կատարել, դրանից հետո համալրվելով կամավորական ջոկատներով շարժվել ենք առաջին գիծ, ու մնացած մինչև վերջին օրը անցկացրել ենք այնտեղ։ Ես գիտեմ, որ հիմա դժվար է և ծանր է այդ մասին խոսելը, բայց ինչ որ տեղ տեսնում եք Տիկին Սիլվիի հետ համագործակցությունը, որ կկարողանաք իրոք ձեր ընկերների համար օգտակար գործ անել։ Այո, իհարկե, որովհետև ինչպես եք պատկերացնում այդ ամենը, որովհետև պատերազմից հետո, այսպես ասած, այս ամեն ինչից հետո շատ տղաների մոտ ուղղակի ցանկություն չկա ինչ-որ բանով զբաղվելու կամ ինչ-որ հատկապես սովորելու ուղղությամբ, ինչ-որ քայլեր ձեռնարկելու, բայց կային այնպիսի մարդիկ, ովքեր այնպիսի տղաներ պատերազմն անցած, ովքեր ցանկացան իրենց ուսումը շարունակելու, կամ ովել որ չէր սովորել, ինչ-որ մի մասնագիտությամբ ցանկացավ դառնալ մասնագետ, և մենք հասկացանք, որ ունենք ընդհանուր եզր ընկեր Սիլվիի հետ համագործակցելու։ Իսկ ինչպես եք որոշում, որ ընկերոջ համար ինչ պետք է արվի, իրենք են իրենց նախասիրությունների կամ խնդիրների մասին ձեզ մոտ բարձրաձայնում, թե դուք տեսնում եք, որովհետև ամեն մեկը չէ, որ կխոսի իր խնդիրների մասին և իր ցանկությունները կբարձրաձայնի։ Ժամանակի ընթացքում, երբ որ ձևավորվում է այդ կոլեկտիվ հասկացողությունը, ընկերական միջավայր, ընկերություն, դու արդեն սկսում ես հասկանալ, թե մարդկանց տրամադրվածությունները տարբեր հարցերի վերաբերյալ, իրենց դիրքորոշումները, այսքանը։ Տիկին Սիլվի, դուք ինչպես եք որոշում, որ մարզերում եք սկսելու, և ովքեր են ձեզ տրամադրում, ամեն դեպքում դրանք անուն ազգանուններ են, որոնց ժամանակ է պետք հավաքագրելու, կողմնորոշվելու։ Ուրեմն ես ստացվեց, որ և շատ լավ ստացվեց, որ հենց Արարատի մարզում սկսեցի, Քնարի Կիրակոսյանը, որը շատ նվիրյալ աշխատող է իր բնագավառում,
Ուրեմն ես համագործակցում եմ մարզպետարանների հետ եւ արդեն քանի որ իրանք աշխատել են, գիտեն, ասենք տղաներին, ինձ ավելի հեշտ է պատկերացում միանգամից կազմելը։ Եվ ես, ասենք, օրինակ Քնարիկին ասեցի, Քնարիկ ջան, մենք ունենք սենց մի հնարավորություն տղաներին ուսման բերելու։ Շատ արագ, օպերատիվ կազմակերպեց, բերեցինք, սովորեցին ու 4 ամիս, փետրվար ամսից մենք սկսեցինք այդ Եվ նոր ավարտել ենք եւ հիմա ասենք աշխատում եմ Արագածոտնի մարզպետարանում ու բոլորն էլ շատ ուրախանում են, որովհետեւ այնպես չստացվի, որ իմ ծրագիրն եմ գովում եւ նույնիսկ զարմանում են, որ այսպիսի ծրագրեր կա, որ տղաներին մենք կարողանում ենք այս հարցով օգտակար լինել։ Ուրեմն հիմա արդեն աշխատում եմ Լոռու մարզպետարանի հետ, որ կարողանամ ինչ-որ ծրագրեր էլ ընդեղ անել եւ մտքերը տարբեր ձևով են գալիս։ Օրինակ մենք որ գրում էինք մեր կանոնադրությունը, ես տղաների հետ խոսելով ու հասկանալով հարցերը կառուցում էինք ճիշտ այդ ձևով։ Օրինակ ամենակարևորը, որ մեր կազմակերպությունը ունի, դա վերահսկողական մարմինն է։ Եվ շատ անգամ որ տղաներին արդեն առաջարկեցի, որ իրանք գրեն, որ մենք արդեն իրանք այդ վերահսկողական մարմնում իրանք ղեկավար դիրք ունեն եւ պետք է ստեղ իրանք իմ աշխատանքները վերահսկեն, տղաները մի պահ բանեղան, ոնց մենք ձեր աշխատանքները, ասում եմ, այո, դուք պետք է ստեղծեք, վերահսկեք իմ աշխատանքները, ու դրանով մենք ավելի թափանցիկությունը կապահովենք, Մերի ջան, ու իրանք արդեն կամաց-կամաց սկսում են դա ընկալելը, որ այո, օրինակ շատ ծրագրեր մենք քննարկում ենք իրար հետ, Արայիկը, որ այսօր ուղղակի աշխատանքի բերումով չկարողացավ գալ, մեկ ծրագիր ենք սկսում, որովհետև մենք որ 8 հատ բիզնեսը բացեցինք, մենք 3-ում հանդիպեցինք, սենց ասեմ, խաբեբաների, որոնք մեզ լավ կենթանիներ չվաճառեցին, ու դա մենք մեզ սովորացրեց, թե ոնց հետագա մեր աշխատանքները կազմակերպենք։ Եվ սա էր ամբողջ հարցերը, որ մենք ամբողջ այս պրոբլեմները, որ ես մի տարի աշխատեցի, մենք ներառել ենք մեր կազմակերպության աշխատանքները, որպեսզի լավ լինի։ Որտեղ եք կարողանում միջոցներ հայթայթել, ամեն դեպքում բարեգործություն անել այս պայարագայում, այս պահին։ Հա, ես ուզում էի ասել, եւ լավա, որ ես հարցը տվեցիք, եւ իրոք այսօր ուզում եմ ամբողջ մեր տղաների զինվորած իշխանած հասարակական բարեգործական կազմակերպության անունից մեծ խորին շնորհակալություն ասել Նժդե Փիրջանյանին, որը հավատալով իմ ուժերին ինձ մղում է առաջ, որպեսզի ես էլ իմ հետ տանեմ մյուսներին, քանի որ իրանք ապրելով Սփյուռքում եւ սկաուտական այդ շարժմանը, կա իրանց մի նշանաբար բարձրացիր, որ բարձրացնես, ինքը ճիշտ ինձ միշտ մղում է առաջ, իր միջոցները տրամադրելով, գիտենալով, որ ես իմ հետ կատարեմ այդ աշխատանքները։ Կրկին անգամ շնորհակալություն իրեն, որ այս նախադեպը ստեղծեց եւ մենք կարողանալու ենք հետագայում լավ մեր աշխատանքներով մյուս բարերարներին, արդեն ունենք լավ արձագանքներ, որոնց մասին հետագայում կասենք։ Իստիկ ին Սիլվի տղաների մեջ կան զինվորականներ, որ համագործակցում են ձեզ հետ։ Այո, կան, բոլորի հետ էլ սենց տարբեր, ասենք կամավորականներ ունենք Վայոց ձորում, ասենք հիմա էլ ինքը վիրավոր, բայց կանգնած է դիրքերում, ունենք զինծառայողներ, մոտիկություն ենք անում ընտանիքների հետ, այսինքն ամեն ձևով փորձում, օրինակ շատ զինվորներ կան, որ իրանք խուսափում են հանդիպումներից, խոսելուց, ասենք աշխատում ենք մայրիկների հետ, եղբոր հետ, քույրերի հետ եւ բոլորին ներառում ենք մեր ծրագրերի մեջ։ Վաճագան, իսկ ինչ կասեք այս ծրագիրը, տեսնում եք այս ծրագրի ապագան ձեր աչքերով, ոչ թե Տիկի Սիլվիի։ Իհարկե տեսնում եմ, որովհետեւ ծրագրի շրջանակներում արդեն իսկ փոփոխություններ կան։ Երևի հենց այս այսպիսի ծրագրերն ինձ թվում է պետք ավելի շատ լինեն, ավելի շատ լինեն այս նախաձեռնությամբ ծրագրերը, որովհետև հիմնականում այսպիսի ծրագրերի շուրջ կարելի է համախմբվել ավելի շատ, քան թե մյուս ինչ-որ այլ ծրագրերի, քանի որ այս ծրագիրը կառուցումը մարդկանց ապագան, զինվորների ապագան, լավ ապագան, այսպես ասեմ, առաջարկում եմ
իմ ընկերներին, իմ շրջապատի մարդկանց համախմբել այս ծրագրի շուրջ, որ քանի որ ինչքան շատ համախմբվենք, այնքան ավելի մեծ կլինի մեր հաջողությունները, իսկ այսօրվա մեր հաջողություններից է կախված է մեր հետագա երկրի ապագան։ Իսկ զինվորների մասին ենք խոսում, դրանք զուտ 44-օրյա պատերազմի զինվորներ պետք է լինեն, թե մենք ունենք 2016, 2014 եւ դրանից առաջ։ Մենք ոնց որ նախաձեռնությունը, որ իմ մոտ սկսվեց պատերազմից հետո, բայց մենք ոչ մի սահմանափակում չենք մտցրել, այսինքն ոչ մի տարբերություն չկա, միշտ մեր զինվորները, մեր հայրենիքի պաշտպանները, մեր կոնկրետ մեր զինվորած իշխանած բարեգործական կազմակերպության ուշադրության կենտրոնում են լինելու։ Իսկ սերվիս պետության միջամտությունը, որը պետք է լինի, մենք գիտենք, որ պետական բազմաթիվ ծրագրեր կան, տղաների հետ ուսուցողական ծրագրեր եւս եղել են, բայց կան նաեւ դժգոհություններ, որ այդ ծրագրերի մեջ բոլորը չէ, որ ընդգրկվում են, այդ օգնություններից բոլորը չէ, որ կարողանում են։ Ինչպիսին է պետություն եւ ձեր հասարակական կազմակերպության հետ այդ համատեղ գործունեությունը։ Մերի ջան, ես շատ համահունչ աշխատում եմ պետության հետ եւ կարող եմ ասել, որ կոնկրետ ինչ որ աշխատանքները հատուկ չեմ ասում, աշխատում եմ։ Դա մի process է, որ դու պետք է առնչվես։ Եվ ցանկացած տեղում էլ կան, ասենք, բյուրոկրատական մոտեցումներ կան եւ որ մարդիկ չեն տիրապետում իրենց աշխատանքին։ Ես շատ անգամ, որ ասենք, ծնողների հետ զրուցում եմ, դժգոհություն են հայտնում, ես ասում եմ, նայեք, կամ տվյալ մարդուն դուք նայեք, որ ինքը չի տիրապետում իր գործին, կամ մարդ, որ ցավոք սրտի դիտավորյալ չի անում, ասեմ, երկուսի դեմ էլ մենք պետք է պայքարենք, այսինքն պետությունը մեզ տվել է գործելու մեծ դաշտ եւ տվել է բոլոր հնարավորությունները, որ մեր զինծառայողներին մեր պետության, ասենք, կարողությունների չափով օգտակար լինելու, մնացած այդ շերտերը, որ կան դիմադրության, մենք պետք է հաղթահարենք։ Օրինակ, ասենք, պետության հետ համագործակցության մի հատ պարզ օրինակ բերեմ, որը շատ երևի օրինակելի է, որ տղաները ավարտեցին, քնարիկին զանգեց, ասեց, մեր մարզպետարանը մարզպետի գլխավորությամբ ուզում է ձեզ հանդիպի, հայտնի շնորհակալությունը, եւ շատ ուրախալի էր։ Տղաների հետ գնացինք Արարատի մարզպետարան, պարոն Թևոնյանը մեզ ընդունեց եւ ինքը վերջում մեզ մի նախադասություն ասեց, եւ ինքը ամբողջ հանդիպման ժամանակ մենք նստած էինք, ինքը կանգնած էր, ասեց, տղաներ ջան, ես ձեզ համար 24 ժամ հասանելի եմ, այսինքն մենք ցանկացած հարցով պետք է գնանք, եւ ինքը միչեվ էլ այդպես աշխատել, բայց ոնց որ ավելի տեսնելով մեր պատրաստակամությունը պայքարելու, ասեց, այսինքն դրանից ավելի հնարավորություն մեզ պետք չի, մեզ տրվել այդ հնարավորությունը, մենք թե ինչպես կօգտագործենք դա, արդեն մեզանից է գախված։ Իսկ կարող են մարզպետարանները ձեզ առաջարկել։ Քանի որ սենց ասեմ, տանը նստած ոչ մեկը չի մանում, ծրագրեր կա, որ մարզպետարանները, ասենք, իրանք տեղյակ են, ցանկացած հարցով իրանք, ասենք, դիմում են, եթե պետք է, ասենք, առողջապահության նախարարություն կամ ինչ որ, դրան կատարում են մարզպետարանների աշխատակիցները։ Ուղղակի ասում եմ, կան շատ բյուրոկրատական արգելքներ, որ պետք է հաղթահարենք։ Հիմա մենք էլ կմիանանք այն աշխատակիցներին, որոնք պայքարում են, եւ ավելի ճիշտ ներկայացնենք ու ավելի լավ արդյունքներ կունենանք։ Բաստորեն հիմա երկրորդ մարզը Լոռու մարզն է։ Տարբերությունը ո՞րն է։ Մարզերի միջև կան, տղաների մեջ կան տարբեր տղաներ։ Բացարձակ չկան, ես ամեն անգամ, որ հանդիպում եմ, ասում եմ, երևի իմ հանդիպած ամենա զինվորները մարդիկ իրանք են, ու ամեն անգամ, ասում եմ, իր ուրախություն, այդ զարմանքը ավելի է մեծանում։ Օրինակ Արագածոտնի մարզում մենք այս ծրագիրը արդեն սկսել ենք, եւ տղաները նորից հաճախում են Արեն Մեհրաբյան, ու խոսեցի զինվորների հետ, տեսա ինչքան պատրաստական են, ինչքան լավ են իրանք պատկերացնում այս ծրագրերի կարևորությունը, իրանք ինձ միացան։ Օրինակ Լոռու մարզում, դրա մասին էլ եմ ուզում շատ նշեմ, ծանոթացա Նարեկի հետ, որին մենք էլի առաջի փուլով, էլի պարոն Նշտեր Փիրջանյանի մասնակցությամբ, մենք ծնողի հետ խոսեցի, քանի որ զինվորը չէր ուզում խոսել, ասեցի, ի՞նչ ա ձեզ հարկավոր, որ դուք պահեք ձեր սոցիալական հարցերը մի քիչ թեթևացնենք, մի խոսքով մենք իրան ծառակ 3 հատ մայր ոչխար, 3 հատ գառնուկ,
Ինչfor մի ձևով սոցիալական հարցը թվում է թե լուծվեց, բայց Նարեկ ուրախ չէր։ Ու ես մի օր խոսեցի, ասի. Նարեկ ջան, ինչա պետք որ դու քեզ ժպտալուց տեսնեմ։ Ասեց այդ ծրագիրը ինձ չի, ասեց ես ուրիշ լավ բան եմ ուզում, ես ավելի ստեղծագործական բան եմ ուզում։ Ու հետո Նարեկի հետ մտածեցին, քանի որ իրանց տան պայմաններում ինքը տան միակ տղան էր, հյուրատուն դարձնել իրանց տունը։ Ու շատ գեղեցիկ հյուրատուն ենք սարքել Նարեկի տունը։ Մոտավորապես մի 2-3 օր հետո մենք արդեն հյուրատունը կբացենք ու Նարեկը շատ ոգևորված է։ Նարեկին ասում եմ, Նարեկ ջան, բայց դու պետք է ռուսերեն, անգլերեն սովորես։ Ու ասում է, դա ես չեմ կարող։ Ասում չես կարող չանել, դու պետք է սովորես։ Ու մեր ծրագրի իմաստը եւ գեղեցկությունը ինչու՞մն է կայանում, որ Նարեկ ասեց, ով է գալու մեր գյուղը, Լորու Մարս, Շենավան գյուղ, ասես գիտեք, դա մոռացված մի հատ տեղ է։ Ասում եմ, աշխարի բոլոր տուրիստները գալու են ձեր գյուղը, Նարեկ ջան։ Ու ես ասում եմ, ու ես պատկերացնում եմ, ինչքան դժվար խոստում եմ տալի, բա որ չկարողանանք բերել։ Հուսախապ անելա։ Որտե՞ղ միան հյուրատան խնդիրը չէ, ճանապարհների խնդիրն է, ծառայությունների մատուցման։ Բայց մի հատ նես լավ ծրագիր ենք մտածել, որ հնարավոր չի, որ տուրիստները չգան, ասենք զբոսաշրջիկները չգան, եւ Նարեկ արդեն հավատում է, որ կկարողանանք։ Ասում Նարեկ ջան, դա ժամանակա պահանջում, շատ գեղեցիկ հյուրատուն ենք սարքել, ու իրան արդեն ես ասում Նարեկ, ո՞տե մենք չենք կարող անհատական էքսկուրսավար ու գյուղը, ասեցի, մենակ դու գիտես ձեր սիրուն տեղերը։ Ասեց, հա, մենակ ես կարող եմ տանել ու այդ տեղերը ցույց տալ։ Եվ ասի Նարեկ ջան, դու պիտի սովորես ռուսերեն եւ անգլերեն։ Հիմա որքան էլ որ ասլա, լավ, ես կմտածեմ, բայց ես վստահ եմ, որ ինքը անպայման այդ հարցն էլ իր մեջ կուղի, ու իր ու այն օրը խոսում եմ, ասում եմ, ես մի հատ ուրիշ ծրագիր եմ ուզում մտածեմ գյուղի զարգացման համար, որի համար շատ ուրախացա, ու մենք Նարեկի հետ այդ հարցերն էլ ենք քննարկում։ Տիկին Սիլվիա, այդ հյուրատուններ դա կառուցելը կարծես թե արդեն մշակույթ է ձևավորվել քանի տարի շարունակ, բայց գյուղերում եւ մարզերում գյուղատնտեսություն, հողագործություն, անաստապահություն, ամեն դեպքում գյուղը գյուղ է մնում եւ պետք է գյուղական միջավայրի մասին մտածել, պահպանելու եւ զարգացնելու։ Ինչու՞ չէ, նախ առաջինը մենք մեր թակնվա, հիմա ինչքան գիտեմ կառավարությունն էլ այդպեսի ծրագիր զբոսաշրջության կոմիտեն անում, թակնված Հայաստան, այսինքն մեր Հայաստանում ամեն քարը դա մի պատմական մշակութային արժեք է ներկայացնում, նույնիսկ իմ ընկերները մի օր ասումա գնացել ենք, կարծեմ աշտարակ, ագարակ, տեղ ասեցին հետո մեզ, որ դուք կանգնած եք եղել շատ դարեր առաջ ամբողջ այդ առևտրի կենտրոն նո՞վ էլի, որ մարդիկ էս ճանապարներով են գնաց եկել։ Այսինքն մենք ներկայացնում ենք Հայաստանը ամեն իր անկյունով, որովհետև ասենք մի քիչ ընդունված է Սևան, Կարնի, Գեղարդ, եւ դրանից դուրս մենք միավորում ենք զբոսաշրջությանը, գյուղական միջավայրը, առողջ սնունդը, եւ ինչու՞ չէ, նաեւ դրա հետ մեկտեղ օրինակ կփորձենք նաև փոքր բիզնեսներով, իհարկե մնացածը ավելի մեծ պետական ծրագրերի հետակապված, որ ես որ հետևում եմ, տեսնում եմ լավ ծրագրեր կա, պարզապես պետք է մարդիկ այդ ծրագրերին ծանոթանան եւ աջակցեն։ Տիկին Սիլվի, տեսեք, դու մենք ձեր հետ սկսել ենք իշխանած պարով, չէ, այդ բան։ Կարծես թե Նարեկի պատմությունն է դրա շարունակությունն է, որպեսզի զինվորին դառնանք օգտակար։ Ձեր այդ ծրագիրը չաշխատեց, անտարբերություն, ինչպես դուք եք ասում, հիմա ինչպես պետք է անել թեկուզ, որ այդ տուրիստական գործակալությունը իմանա, որ այս մի պահ, այս տուրիստներին տանելը օգնում է հենց այդ զինվորին, ինչպես պետք է դա աշխատի։ Ճիշտ ասած, դա էլ է այդ դժվարություններից մեկը, բայց պարզապես մի առիթ եղավ, ես որ շփվեցի booking.com-ով, որ կարողանում են վարձակալության տալ կամ ինչ-որ մի բան, մենք պետք է փորձենք աշխատել ավելի շատ միջազգային այդպիսի կառույցների հետ, որպեսզի օտարերկրյա տուրիստներին մենք բերենք, որովհետև նաև տուրիստականների հետ աշխատելը դժվար է, որովհետև նրանք մեծ խմբերով են գալի, իսկ մենք պետք է անհատական մարդկանց հետ աշխատենք, որոնք ցանկանում են ինչքան էլ դրսում արդեն ամեն ինչ կա, ասենք ես արտերկրում ապրելով, այնտեղ որ ամեն ինչը կա, բացակայումա միայն մարդկային շփումը, բարձ մարդկային շփումը, որը մեր Հայաստանում շատ-շատ է, եւ մենք պետք է նաեւ այդ ներուժը մեր օգտագործենք եւ բերենք մեր զբոսաշրջիկներին, մեր գյուղերը ծանոթացնենք։ Վաճական փաստորեն իմ ընկերոջ համար կարգախոսը դա է։ Իսկ ովքեր են քո ընկերները եւ քանիսն են դրանք։
Ներկայիս մեր կազմակերպության շրջանակներում այդ ժամանակահատվածում մենք սովորել ենք Արեն Մեհրաբյան հիմնադրամում, ընդեղ մարզից, այսպես ասած, խմբից Արմենը և Արայիկը, բայց մտածում եմ, որ գնալով այս շրջանակ ավելի կմեծանա, ներկայիս պահում իրանք են, ժամանակատվածում իրանք են, տեսնենք ժամանակը. Իսկ բաց այս ծրագրից ինչ-որ այլ գործով դու զբաղվում ես, քո ժամանակը ներում է, որ այս հասարակական հիմունքներով կարողանաս նվիրվել ծրագրին? Ես սովորում եմ ճարտարապետության Շնորհության Հայաստանի ազգային համալսարանում, երրորդ կուրսի ուսանող եմ, համալսարանի հետ մեկտեղ համատեղում եմ իմ երաճապ մոդելավորման դասընթացները, այս ամեն ինչ հետ մեկտեղ էլ նաև ինչու՞ չէ, տան գործեր, ներքին անձնական, ամեն ինչ հասցնում ես, այո, փառք Աստծո, իմ այսպես ասած բնավորության շնորհիվ կարողանում ժամանակ հատկացնել բոլորին և իմ բոլոր գործերին։ Դիկե Սիլվի, հիմա փաստորեն ամառային արձակուրդների ժամանակահատվածն է տղաների և հանգիստը կազմակերպելու, այս ծրագրի շրջանակներում ունեք ինչ-որ մտածածին միջոցառումներ? Ճիշտ ասած, դրան չենք անդրադարձել, որտեղ ամբողջ այս ժամանակը ծախսվեց, որպեսզի մենք կարողանանք մեր կազմակերպությունը բացել, հետո ոնց որ ասեմ, ինչքան աշխատում ես, ուզում ես մի օր օրը լավ ավարտես, կարող է մի քանի օր աշխատես և արդյունքը տեսանելի չլինի, ցավոք սրտի դեռ դրան չենք անդրադարձել, Մերի ջան, բայց ինչ մտածել Նարեկին հյուրատուն հենց տղաներին հյուրատուն, իհարկե կգնանք, այցելենք, բացումը սիրուն կնկարենք, շփումը մարզերի մեջ, մեր տղաների մեջ, մարդկային շփումը կարծես թե մեծ քաղաքներում արդեն կամաց-կամաց մարում է, մարզերում էլ, ոնց որ այս սոցիալական խնդիրները, մի քիչ այս տարակարծիքությունը մտել է մեր կյանք և մարդկանց հեռացրել է, բայց ես ամենալավ լավատեսներից եմ, ես գտնում եմ, որ որոշ ժամանակ է պետք մեր հայ հասարակությանը, որպեսզի նորից իր հին լավ բարոյական արժեքներին վերադառնալու համար, ու ոնց որ մեր հարսանիքների ժամանակ, որ պետք է պարենք իշխանած պարը, ես վստահ եմ, որ մենք այս մեր աշխատանքների շնորհիվ, ինչու չէ, մեր զինվորների հարսանիքները կազմակերպելով, գեղեցկությունը և իմաստը բովանդակությունը ավելի ցույց տալով, գիտենք, որ կհասնենք այդ հաջողությանը, ես հավատում եմ, որ հարսանիքների եղան, դուք մասնակցեցիք եղա։ Չէ, ես չմասնակցեցի, որովհետև զգացի, որ այս ծրագիրը ցանկացած միտք կարող է մարդու մեջ շատ լավը լինել, բայց պետք է հասնես այդ մտքին ճանապարհ անցնելով, դժվարություններ անցկացնելով, ես դեռ ունեի այդ ճանապարհ անցնելու, ու դրա համար չեմ մասնակցել, բայց վստահ եմ, մենք ուրեմն այսպիսի մի նախագիծ ենք անելու, օրինակ ես իմ ընկերոջ համար մենք փոքր այսպես վիդեոներ ենք նկարելու և ցույց տանք մարդկանց, որ ինչ է պետք, օրինակ Արայիկի պարագայում մենք նախատեսել ենք և հիմա էլ կդիմեմ մարդկանց, եթե կմիանան, որ ասեցի մենք նապաստակներ գնեցինք, նրանք լավը չէին, վատառող չէին, շուտ ծատկեցին, ու մենք միանգամից որոշեցինք, որ մենք մեր ֆերման ենք ստեղծել, օրինակ հիմա Արայիկի համար մենք իհարկե դա վիդեո կհանենք, ամեն ինչով հաշվարկներով կներկայացնենք, Արայիկի համար ուզում ենք ստեղծել այդ ֆերմա, ոչ միայն Արայիկի, բոլորի համար, որը պետք է կազմակերպի ուղղակի Արայիկը։ Մենք էլի ուրիշ ծրագրեր ունենք, որ մտածում ենք մեծը ստեղծենք, հետո տանք մեր մյուս տղաներին, այսինքն ամեն ինչը կախված է ծրագրերի ճիշտ լինելուց։ Մենք այս պահի դրությամբ դուրս գանք գովազդային դաթարի, մեր մոտ հիմա գովազդային դաթար կլինի, հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար և կշարունակենք հարցազրույցը։ Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ, դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից հոկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-ից 15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան, Կիլիկիա և Կապադովկիա,
Կարս, Անի, Վան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ եւ Մուսալեռներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4-ը միջերկրականիցով է ձեռքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անի Տուր, դեպի ակունքներ։ Hello to everyone. I am Benjamin Bogosyan, the host of the Viewpoint program on Noyan Tapan TV. Every Monday on the YouTube channel of Noyan Tapan TV, you will listen my assessments and analysis on the events which happened inside and behind Armenia. We will analyze the situation, domestic politics, foreign politics, and also the regional and international security dynamics. Every week on Noyan Tapan TV YouTube channel. Viewpoint with Benjamin Pogosyan. Tamara Pakhpagak, Miak Pakhpagakne, vor 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն Pakhpagak։ Բնական, համեղ եւ մատչելի գներով Pakhpagakը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական Pakhpagak, Tamara Pakhpagak եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյանտապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում է զինվորած իշխանած բարեգործական հասարակական կազմակերպության հիմնադիր Սիլվի Բերբերյանը եւ 44-օրյա պատերազմի մասնակից Վաչագան Շաքարյանը։ Տիկին Սիլվի, մենք խոսում ենք այս պահի դրությամբ այստեղ գտնվող տղաների մասին, բայց գիտենք, որ պատերազմից հետո ոմանք նորից արտագաղթի ճանապարհը վերբնեցին, աշխատել աշխատանք չունենալու պատճառով, հուսախապ լինելու պատճառով, իսկ ինչ պետք է անենք, որ մեր տղաներին հետ բերենք հայրենիք։ Պետք է պայքարենք։ Այո, ես տեղյակ եմ, որ շատ տղաներ, որոնց ես ծրագրեր է իրականացնում, զանգեցի, որ նորից իրանց կանչեմ այս ծրագրերին, իմացա, որ Ռուսաստան են մեկնել աշխատանք գտնելու համար։ Այո, դժվարություններ կան, բայց պետք է հաղթահարել, չպետք է ընտրել այն ճանապարհը, որին արդեն սովոր ենք, հեշտ է, կարող են գումարներ։ Այո, մեր երկրում շատ դժվարություններ կա, բայց կան նաև նախադրյալներ։ Մեր երկրում ինչ ստեղծես, դրա շուկան կա, ինչ աճացնես, դրա շուկան կա։ Պարզապես ոնց որ դա մի ճանապարհ է, որ ժամանակ է պահանջում, եւ տղաները ունեն այսօր սոցիալական հարցերը ուղղելու։ Այո, այո, եւ դրա համար իրանք, ես ընդհանրապես ոչ մի հարցում չեմ, ասենք քննադատում, այլ հասկանում եմ եւ փորձում եմ բացատրելով իրանց բերել այլ կարծիքի, բայց ընտրությունը իրանցն է։ Առողջապահական հարցերն էլ կան, ամեն ինչի համար պետք է պայքարենք, Մերի ջան, որովհետեւ ասում եմ, կան օղակներ, որոնք անպարտաճանաչ են աշխատում, եւ նույնիսկ մեր տղաները չեն կարողանում օգտվել այն արտոնյալ վիճակներից, որ պետությունը իրանց տրամադրել է։ Այսինքն մեր կազմակերպության հիմնական խնդիրը պետք է լինի այդ հարցերը ուղել, չվհատվել, եթե ասենք Նարեկը վհատվում է, հաստատ գիտեն, որ Վաչագանը, Արայիկը իրա փոխարեն կգնան կպայքարեն։ Սա է մեր երկիրը կառուցելու, ոնց որ Վաչագանը, որ ասեց, որ մենք միավորվում ենք, որտեղ մեր միավորումից հաստատ մեր պետության համար, մեր հայրենիքի համար, որտեղ իրանք հայրենիքի համար կռվել են, պայքարել են եւ գիտեն հայրենիքի արժեքը, այո, մեզանից շատ, եւ եթե այսօր իր ընկերների փոխարեն ասում է, մեր միավորումն ու հզորացումը մեր հայրենիքի համար է, ուրեմն վստահ լինենք, որ դա այդպես է 100-ից 100%։ Վաճական, դու օգտվեցիր որոշակի այն արտոնություններից, որը սահմանեց պետությունը որպես պատերազմի մասնակից։ Այո, ես հիմա օգտվում եմ զեղչային համակարգից համալսարանում, դրա շնորհիվ բարձավելի զեղչվում եմ։ Իսկ ուրիշ մնացած բոլոր ոլորտներում, չգիտեմ, առողջապահական ոլորտներում, հանգստի կազմակերպան եւ այլն, ոչ մի… Ճիշտ ասած, ես ինքս էլ տեղյակ չեմ, հնարավոր է, եթե կա, բայց ես տեղյակ չեմ։ Ընտանիքի անդամները ինչ-որ ծրագրերից օգտվեն։ Չէ։ Իսկ տիկին Սիլվի, ինչպես է ստացվում, չկան այդ արտոնությունները, թե ընտանիքները չեն դիմում, ինչ պետք է անել, որ այս մարդիկ ոչ թե դիմեն, նոր տեղեկանան,
ai lini ինչ որ մի համակարգ, որը նախապես տեղեկացնի, որ դու կարող եք քանի որ պատերազմը ոնց ասեմ եղավ ու շատ հարցեր մեր մոտ առաջացան, ուրեմն պատերազմից հետո առաջին պայմանը կարծում եմ նաեր որ տան այլ արտոնությունները, հիմա որ ինչպես գտնել, դա կազմակերպչական հարցեր է, որ մեր հասարակությունը, մեր նման մարդիկ պետք է կարողանան գտնել եւ հասնել այդ արտոնություններին, այսինքն պետությունը չէր կարող ամբողջ մի հատ նոր համակարգ ստեղծել, որտեղ եղավ պատերազմ, անկանխատեսելի պատերազմ իր ամենավատ հետևանքներով, եւ ամեն ինչը կազմակերպված անել, դա մենակ մեծ պետությունները կարող են այդպիսի բան անել, մեզ համար մենք ստեղծել ենք համակարգեր, իսկ այդ համակարգերին մոտենալը արդեն մեր հասարակական կազմակերպությունների հասարակության մոտեցումից է կախված։ Եկեք Սիլվի Փաստորեն, հիմա զորացրվեցին այն տղաները, ովքեր որ պատերազմի մասնակից են, ժամկետային զինծառայողների մասին են։ Այդ զորացրված տղաներին կարողանում եք հիմա հավաքագրել, ինչ որտեղ նրանց խնդիրներին ծանոթանալ, առաջարկել։ Պետք է կարողանանք, անենք, դա արդեն 10 օր է, որ մենք ընդամենը բացվել ենք։ Ես էլ իմ ուժերով, արդեն ինձ իհարկե արդեն միացել են մեր տղաները, մենք ավելի կկարողանանք անել, որտեղ ես յուրաքանչյուրին ասում եմ, որ դու ունես իրավունք եւ դու պետք է պայքարես քո իրավունքի համար, մենք էլ քո կողքից գալիս ենք, այսինքն ամեն տեղ մենք փորձում ենք, իհարկե ընթացքում է շատ հարցեր, որ լինեն, մենք կքննարկենք, մենակ որ մենք առաջ գնանք։ Ինչպես կարող են դիմել ձեզ, մեր հաղորդումը փաստորեն դիտում են, լսում են, եւ նույնիսկ մարդիկ կան, որ այս կազմակերպության մասին առաջին անգամ են լսել, գուցե հեռախոսահամար, Facebook-յան էջ, ինչպես կապել, Վաչագանը ավելի գուցե մաչելի տարբերակներ կառաջարկի որպես երիտասարդ, շփման եւ այլն։ Վաչագանը նույնիսկ ուզում էր դիմել մեր Սփյուռքի հայրենակիցներին, իր հայրենակիցներին, իր հասակակիցներին, որ տղաները, աղջիկները, երիտասարդները միանան, միանան մեզ, իրանց ներուժը մեզ սովորացներ, իրանց ներուժով բացեն աշխարհի այդ դռները մեր տղաների առաջ։ Ես վստահ եմ, տղաներին որոշակի ժամանակ հետո մենք արդեն մեր ուսման գիտելիքների շնորհիվ կդառնանք արդեն միջազգային կառույցներում աշխատելու ընդունակ կլինեն մեր տղաները։ Իսկ ինչպես կարող են մեզ դիմել, իմ հեռախոսահամարը, եթե կարելի է, ես կասեմ 094-59-34-07, դա իմ անձնական համարն է, իսկ Facebook-յան մեր էջը կոչվում է հենց այսպես՝ Զինվորած Իշխանած եւ Սիլվի Բերբերյան։ Այս ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ զբոսաշրջիկները շատ են այլ երկրներից, եւ տեսնում ենք, որ մեր հայրենակիցներն են վերադառնում սովորաբար ամառը հանգիստ ստանալու համար, այստեղ անցկացնելու եւ այլն։ Եղել են մարդիկ, որ դիմել են ձեզ, մոտեցել են, կամ եկել են Հայաստան եւ ուզում են ինչ-որ հարցում ընտանիքի օգտակար լինեն։ Այդպես իմ գործնեությունը լայնածավալ չի եղել, եւ ես մտածել եմ, որ որպեսի մարդիկ ինձ դիմեն, ես պետք է աշխատանք ցույց տամ, եւ այնքան աշխատանք, որ ես արել եմ, այդ ամբողջը կատարվել է իհարկե մեր հայրենակիցների միասնական ուժերի շնորհիվ, որտեղ ես մենակ ոչինչ չէի կարողանել, այո, կան, եւ ես պետք է ավելի իմ աշխատանքներով ավելի ներգրավեմ, եւ ես իրավունք չունեմ սխալվելու, որովհետեւ իմ սխալվելը գուցե մի նիշ կապակասացնի այն նպատակներից, որոնց ես տղաներին մենք պետք է տանք։ Հիմա դուք թիմով քանի հոգի եք։ Հիմա թիմով արդեն Արարատի մարզի տղաներն են մեզ միացել, Արագածոտնին, Լոռու մարզը, 20-30 քանիսն են, թե դեռ շատ փոքր։ Դեռ քիչ ենք, բայց շուտով կշատանանք։ Իսկ ներկա Սիլվի, ինչպես նշեց ենք Սիլվին, ես ուզում եի դիմել մեր դրսում գտնվող բոլոր հայրենակիցներին, նրանց աջակցությունը խնդրել, որովհետև ես չեմ հավատում այն մտքին, որ այն ասվածին, որ մեր երկրում գործ չկա։ Մեր երկրում գործ կա, ուղղակի պետք է լինել լավ մասնագետ։ Այո, լավ մասնագետ, եւ հիմա փաստորեն մենք տեսնում ենք, որ մի քանի մասնագիտություններ են, որ շատ արդիական են, եւ պետք է հասցնենք այդ ամենին տիրապետել։ Ուղղակի մեզ պետք է աջակցություն բոլորի կողմից, որպեսզի մեր տղաները, մեր ընկերները կարողանան իրենց տարբեր ոլորտներում դառնալ պրոֆեսիոնալ
լավ մասնագետներ։ Իրոք շատ կարևոր բան ասեց Վաչագանը, որ մենք շատ անգամ նաև ֆինանսից բացի կարիք ունենք նրանց գիտելիքների, ներուժին շատ կարևորությունը, անգամ փոխանակում։ Այո, հիմա մեր տղաները, որ սովորել են 3D մոդելավորումը, իրանք անգլերենն են պարապել այդ ընթացքում, ասենք շփումը, անգլերենի խոսակցականը, այսինքն ամեն ինչով իրանք շատ շուտ կսովորեն, եթե այդ օգնությունները։ Հետո դեկեն Սիլվի տղաներին հրավիրեն արդ երկրի մի քանի օր իրենց տանը ապրելու։ Այո, ինչու՞ չէ։ Ծանոթանալու, ես միշտ ասել եմ, ես որ գնացի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այն գիտելիքները, որ ես ունեի, իմ աշխարհայացքը լրիվ ուրիշ ձևով մեծացավ։ Ես տեսա շատ բաներ, որ պետք է բերել, լավը պետք է մենք սովորենք դրսից, այո, ներ ուժը պետք է մենք բերենք, ինչու չէ, շատ հիանալի կլներ, եթե ծանոթանային և տղաներին հրավիրեին, որ տղաների առաջ այդ մտքի և գիտության աշխարհը բացվեր, շատ, շատ ցանկալի կլիներ։ Որովհետև այս մեր օրերում, հա, մենակ մարդը շատ քիչ է, հա, սենց ասեմ, ինչու՞ չէ, լավ շրջապատ, մեծ լայն շրջապատ ունենալը, այսօր մեզ լավ մարդկանցով շրջապատված լինելը, մեզ բերելու է միայն օգուտ ու էլի շատ նմանատիպ լավ բաներ։ Մեր տղաները շատ ցկտող են, օրինակ մեր, որ գնացել են Արեն Մերաբյան, Արայիկը իրեն շատ թանկ իր երաշտական գործիքը, ես հետո իմացա, ինձ ասեցին, վաճառել, որպեսզի ինքը համակարգիչ ունենա, որ կարողանա իր գիտելիքները զարգացնի։ Իհարկե մենք չենք ընկճվելու, ամեն ինչով կպայքարենք, որ համակարգիչներ ձեռք բերենք, պետք է հասնենք, որ մյուս տղաների համար օրինակ լինենք։ Վաճական, տեսեք, դուք խոսում եք, ես պայքարելու եմ իմ ընկերոջ համար, այսինքն սա առաջի անգամ է ձևաչափ, եւ զինվորը խոսում է զինվորի համար, եւ զինվորը եթերից խնդրում է հենց իր զինվոր ընկերոջ համար, բայց մենք տեսնում ենք, որ բանակում ծառայության ընթացքում միջանձնային հարաբերությունները, եւ մի քանի օր առաջ էլ դժբախտաբար ունեցանք դեպք զորամասերից մեկում, իսկ ինչ պետք է անել այս քաղաքացիական կյանքից բացի այնտեղ բանակում ծառայելու ընթացքում, որ կարողանաք այդ ընկերոջ համար կարգախոսը աշխատի բոլոր տարբերակներում, անկախ նրանից անձնական վիրավորանք է եղել, սոցիալապես անապահով են եղել, մարտի դաշտում բոլորը հավասար են, բայց երբ դեռ հանգիստ զորամասում են, շփվում են, մենք տեսնում ենք, որ մենք շատ անիմաստ տղաներ են կորցնում այս տարիների ընթացքում, եթե հաշվենք, եւ ընդ որում բոլորի հետագայում, չգիտես ինչու, ինքնասպանության այդ վճռով, ասեմ ուղղակի որպես ավելի մեծ խնդիր, դա կապված է մեր այս 30 տարիների հոգեբանության հետ, որ կարևոր, ամենանվիրական մեր համար բանակը, զինվորը կարողացել են ընդեղել բարյուհոգեբանական վիճակը շատ-շատ վատացնել, ու այսօր կարելի ասել, որ այդ լինում են ցավոք, շատ-շատ տխուր ենք լինում այդ ամեն մի մեր զինվորի մահվան հետ կապված, բայց պետք է նաև նշենք, որ այդ դեպքերը գնալով կքչանան, որովհետև արդեն այս հասարակական միջավայրը մենք պետք է փոխենք, որովհետև ոչ մի օրենք, ամենախստագույն օրենքը չի կարող բերել այդ դեպքերի կրճատմանը, եթե մարդը իր մեջ չի կրում արժեքներ, եւ տղաները, ինչու ասենք, պատերազմի ժամանակ մեր ժողովուրդը շատ համախմբված էր, չկար ոչ մի դեմ կամ կողմար, որ չկար, ամբողջս մտածում ենք, այդ մտածելը եւ այդ պատրաստակամությունը պետք է գաղափարների շուրջ նաեւ այս կյանքում, այս խաղաղ պայմաններում լինի, պետք չի պատերազմի ժամանակ միայն, մենք իրոք մի օրինակ ցույց տվեցինք ամբողջ աշխարհին, որ չկար այդպիսի բան եւ չի էլ լինի, բայց այսօր մենք պետք է ցույց տանք արդեն երկրորդ օրինակը, խաղաղ պայմաններում ոչ ենք մենք համախմբվում, ես միշտ ասում եմ, պետության հիմքը 3 սյուներն են, բանակը, բժիշկ և ուսուցիչը, այսինքն մենք պետք է արժեքների շուրջը համախմբվենք, և հիմա ես ընտրել եմ բանակը, այսինքն բանակի այս օրինակով ես իմ ընկերոջ համար մենք նորից պետք է համախմբվածություն ունենանք, դրանից դուրս չի լուծվի ոչ մի խնդիր, եթե մենք արժեքներ կրող չենք, ցավոք սրտի կունենանք այդպիսի դեպքեր, հիմա թող Վաճագան ասի։ Ես գտնում եմ այս դեպքերը, հա, որ լինում են, դրանք հիմնականում տարբեր դեպքերը ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հիմնականում գալիս է, դա շատ
այդ անգործությունից, զինվորների կամ հրամանատարության ոչ ճիշտ ծառայության կազմակերպման շնորհիվ այս դեպքերը ես գտնում եմ այն ժամանակը քչանան մեր բանակում, երբ որ լինի սպան ավելի պրոֆեսիոնալ իր գործում, իսկ զինվորների փոխհարաբերությունների միջև էլ լինեն փոխզիջող, իրար հանդուրժող, իսկ այդ ամենը ինչն է, ես գտնում եմ գալիս է մեր հայ ընտանիքներից, մեր ծնողների դաստիարակությունից է գալիս, շորժակա միջավայրից։ Ինձ թվում է, ինչպես բանակում հրամանատարական կազմում, այնպես էլ հենց մեր հասարակության մեջ ավելի վաղ տարիքում, հա, երեխաների դա կլինի դպրոցական միջավայրից կամ սկսած հենց մանկապարտեզից, ճիշտ դաստիարակումը, որ պետք է լինեք իրար հանդուրժող, իրար սիրեք, հարգեք եւ իրար կողք կլինեք։ Տիկին Սիլվի, փաստորեն, եթե մենք չունենայինք այդ 30 տարիների, ինչպես ասում են, կորուստը հիմա եւ ձեր հասարակական գործունեության անհրաժեշտությունը չէր լինի, այսինքն պետք է ամեն ինչ հաշվարկ այնպես արվեր, որ նման դեպքեր լինելուց հետո տղաները պետք է ունենան աշխատանք, պետք է ունենան սովորելու։ Մենք հիմա տոտիկ-տոտիկ այդ ամենը սկսել ենք, 2 տարի է անցել, նոր կարծես թե տեսնում ենք, որ անցած անգամ շատ լավ լուստացանք, որ 11 տղաներ արդեն ավիացիոն այդ համակարգում են սկսել աշխատել, այնպես չէ, որ պետությունը չի գործում, բայց հասարակական կազմակերպություններով մեր հանրային գործունեության պետք է կարողանանք, այսինքն մեր Մարի ջան, մեր երկրում այնքան շատ են ցավոք դժվարությունները, պրոբլեմները, որ ես մտածում եմ, որ ինչքան մենք շատ գործեր անենք, դրանով պակասացնելու ենք այդ դժվարությունները, եւ ես շատ ուրախ եմ, որ կան իրոք այնպիսի կազմակերպություններ, որ հսկայական լավ գործեր են անում։ Մենք էլ մեր ուժերի չափով դա ենք անում, այսինքն յուրաքանչյուրս մենք պետք է անենք, մեր տնից դուրս, մեր բակից դուրս մենք պետք է մեր գործունեությունը անենք, յուրաքանչյուրս կարող է օրինակ ծառայել մյուսի համար։ Իսկ կան տեղահանված մեր արցախցիների տղաներ, որոնք ձեզ հետ համագործակցում են։ Այո, կան, մենք հենց այդպիսի մի երիտասարդի համար էլ բացեցինք, մենք հավեր գնեցինք մոտ 100 հատ, որպեսզի ինքը իր ֆերման բազմացներ, մեծացներ, հույսով ենք ինքը կհասնի իր հաջողությունների։ Իսկ հաջորդ անգամ երբ սպասենք նորությունների ձեր կազմակերպության կողմից, 10 օր է արդեն դուք կաք, բայց կա մեծ ոգևորվածություն, կան հրաշալի երիտասարդ տղաներ։ Եթե ձեր կներեք, եթե ձեր ստուդիան հերիքասնի, ես մյուս անգամ խոստանում եմ, բոլոր մարզերից 3-3 երիտասարդներ մենք բոլորովս կգանք, եւ միջև այդ պահը արդեն մեր գործերի մասին կխոսենք, որտեղ ես վստահ եմ, գուցե մյուս անգամ Աստծո հաջողությունով մենք արդեն Արայիկի ֆերման կարող է նախագիծը տանք եւ սկսենք եւ նմանատիպ այլ հարցեր։ Եվ հաջողությամբ, հա, մտածում ենք մենք դիմել ենք դիջիթեն կազմակերպությանը, մեզի օգնելու, մեր կողքը կանգնելու, որպեսզի մենք դառնանք մասնագետներ, եւ նրանցից ակնկալում ենք դրական պատասխան։ Այսինքն վաճական դուք ձեզ համար չեք դիմի, բայց ձեր ընկերների համար պատրաստ եք դիմել։ Ինչու՞ չէ։ Հա, մենք գնացինք, շատ լավ մեզ ընդունեցին այդ կազմակերպություններով, Ալետան շատ, ու տղաները ոգևորություն եղավ։ Ես ոնց որ հաղորդման սկզբում ասեցի Մարի ջան, որ իմ ամենամեծ դժվարությունը երևի իմ վախնա, որ ես միայն կարողանամ արդարացնել մեր տղաների հույսերը, ես ուրիշ դժվարություն չունեմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար, իսկ մեզ լսողներին եւ հիշեցնեմ, որ նրանք, ովքեր ցանկանում են մեր զինվորներին օգտակար լինել, ինչպես նաեւ այս ծրագրին, կարող են զանգարել 094-59-3407 հեռախոսահամարով Սիլվի Բերբերյանի, եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր նաեւ 44-տարյա պատերազմի մասնակից Վաճական Շաքարյանը, ով ոչ թե իր համար, այլ իր ընկերների համար դիմում է համայն հայրությանը։ Այսօր այսքանով ավարտում ենք, հարգելի հայրենակիցներ, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։